Ողջույն 24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է Հայակվե ազգային քաղաքացիական միավորման քաղաքական խորհրդի անդամ Արմեն Մանվելյանը։ Բարև ձեզ, պարոն Մանվելյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ այսօր կալվելու համար։ Ես եմ շնորհակալ հյուրերից։ Նախ խոսենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում կնքված հայտարարության մասին, Արարատ Միրզոյանի եւ ԱՄՆ պետքարտուղարի միջև կնքվեց, ինչ հնարավորություններ է առասարակ տալիս։ Հիմնականում իշխանությունը մեկնաբանում է, որ այն տնտեսական հնարավորություններ է տալիս, որպես մեգա նախագիծ, որպես բիզնես նախագիծ դիտարկեք, բայց տեսնում ենք, որ Իրանից այլ հայտարարություններ են հնչում, բավականին մտահոգիչ, նույնիսկ ասուլիս հրավիրեց դեսպանը եւ խոսեց այդ մասին։ Դուք առասարակ ինչպես կգնահատեք այդ փաստաթուղթը։ Նայեք, մենք կարծում ենք, որ խոսքը ոչ թե բիզնես նախագծի մասին, այլ քաղաքական նախագծի մասին է։ Քաղաքական նախագծի հետևում կանգնած է Թուրքիան, որը ժամանակին Միացյալ Նահանգների միջոցով մցրեց TTIP գաղափարը։ Թուրքիան հստակ կերպով շահեր ունի այս ծրագրում, բայց քանի որ իմանալով Հայաստանի բնակության ամեն դեպքում ռեակցիան, նրանք փորձում են դա անել Միացյալ Նահանգների մոտ, Միացյալ Նահանգների միջոցով Միացյալ Նահանգները ունի իր քաղաքական հետաքրքրությունները հանձինս տարածաշրջանում իր դիրքերը ուժեղացնելու մեկ, որը որոշակիորեն հակառուսական եւ հակաիրանական ուղղություն ունի։ Եվ մի քանի անգամ ես առիթ եմ ունեցել ասելու, հիմա էլ կարող եմ կրկնել, որ մտնել ցանկացած հակա գաղափարի մեջ շատ վտանգավոր է Հայաստանի համար։ Եվ հակարևմտյան, եւ հակառուսական, եւ հակաիրանական, սա չի բխում մեր շահերից։ Հակառակ Հայաստանը պետք է այնքան իմաստություն ունենա, որ կարողանա այս հականախագծերից դուրս գա եւ փորձի ինչ որ ծրագրերի մեջ Բայց ասում են հակա չի սա։ Սուտ են ասում։ Նույնիսկ իրենց համար օգուտ։ Սուտ են ասում, սա հստակ կերպով հակառուսական եւ հակաիրանական նախագիծ է եւ չի բխում Հայաստանի շահերից, որտեղ այն ոչ մի կերպ չի բացում Հայաստանի ճանապարհը դեպի դուրս, այլ ընդհակառակ Հայաստանի տնտեսական խեղդմանն է նպաստում։ Դրա համար էլ Թուրքիան հենց այս պահին կառուցում է Կարս Իգդիր Նախիջևան ճանապարհը երկաթգծի, երբ որ կա, ասենք թե Կարս Գյումրի եւ եթե իրանք ցանկանային, որ սա ի նպաստ Հայաստան ելներ, կասեն շատ լավ է, թող սա լինի, մենք է Կարս Գյումրին կաշխատացնենք, որը բխում է ինչ որ առումով բխում է Հայաստանի շահերից, բայց մենք դեռ հակառակ պատկերն ենք տենում եւ որ Հայաստանին փորձում են ավելի խեղդել։ Եվ սա նաև ցույց է տալիս, որ Հայաստանի ինքնիշխանությունը մոտենում է զրոյական մակարդակի, որ դրսից թելադրում են, թե մենք ինչ պիտի անենք։ Անկախ նրանից, թե ով է թելադրող, Միացյալ Նահանգներն է, Թուրքիան է, Ռուսաստանն է, անկախ նրանից։ Եվ որ քեզ դրսից թելադրում են, ասում են դու քո տարածքով անցող ճանապարհի ընդամենը կարող ես 26%-ին տիրապետել, սա պետական ինքնիշխանության վերջնական փլուզման, ասենց ասեմ, վերջին քայլերին ենք մենք ականատես լինում։ Այսինքն մենք Հայաստանի տարածքով անցող ճանապարհի 26%-ն ենք տիրապետում, 74%-ը փակ աչքերով հանձնում ենք այլ երկրի։ Կարող չի թե այլ երկրի անունը ինչ է, Ռուսաստան է թե Միացյալ Նահանգներ։ Այսինքն մենք հավասարի չեն կարող այլևս խոսել։ Օրինակ ասում են, որ եթե այլ ընկերություններ ներգրավեն կամ օրինակ մեր անվտանգության վերաբերյալ հարցեր առաջ գան, մենք այդ դեպքում կարող ենք վետո դնել, կարծիք հայտնել, մեր դժգոհությունը հայտնել։ Հավասարը, այսինքն չի լինելու այդ հարաբերությունները։ Հավասարը չի լինելու, սա նորից բնակչությանը խաբելու ձևերից մեկն է, որտեվ նայեք, օգոստոս այս փաստաթուղթը, որը կնքվել է Վաշինգտոնում, հիմնված է օգոստոսի 8-ի փաստաթղթի վրա, որտեղ հստակով սևով սպիտակի վրա գրած է, որ երրորդ կողմը կարող է մտնել այս ծրագրի մեջ։ Միակ երկիրը, որ հետաքրքրված է ցանկանում է մտնել, դա Թուրքիան է։ Եվ ես համոզված եմ, վաղտե մեր այդ սյուրպրիզի առաջ են կանգնել, որ Միացյալ Նահանգները, որը տիրապետում է այսպես 74%-ի, իր փայաբաժնի մասը վաճառել է Թուրքիային, թուրքական ընկերություններին, այսինքն թուրքական ընկերությունները մտնելու են այս ծրագրի մեջ, եւ սա մեզ որպես, ասենց ասեմ, իրականացված փաստ է ներկայացվելու։ Եվ Հայաստանը չի կարող դրան հակաճառել, անկախ նրանից ով լինի Հայաստանի իշխանության, եւ մեզ կանգնեցել են փաստի առաջ, որ թուրքական ընկերությունները մտնելու են եւ սկսելու են ասենց ասեմ կարևոր նույնիսկ կարող է ստացվել որ ունենան ավելի մեծ փայաբաժին, այսինքն 26%-ից ավելի շատ, օրինակ մեր շատ հնարավոր տարբերակ է, որ Վաշինգտոնը իր փայաբաժնի 30%-ը վաճառի որցե ընկերության կամ
15-15 մասերի բաժանի երկու տարբեր ընկերություն, բայց որը իրականում նույն թուրքական շահերը ներկայացնող ընկերություն է։ Իսկ այստեղ տարբեր սցենարներ են հնարավոր, բայց սցենարներից եւ ոչ մեկը Հայաստանի օգտին չէ։ Որոնք փաստում են եւս մի բան, որ Հայաստանը կորցնում է ինքնիշխանությունը հարավում, Հայաստանը կորցնում է հարաբերությունները Իրանի Իսլամական Հանրապետության հետ, Հայաստանը կորցնում է դեպի Իրան ունենալու իր ճանապարհը, Հայաստանը կորցնում է իր տարածքի վրա վերահսկողություն 100%-ով վերահսկողություն հաստատելու հնարավորություն։ Հստակ կերպով ասված է, Հայաստանը հարավում ունենալու է 26%։ Թուրքիայի նախագահ Հական Ֆիդանը հայտարարությամբ էր հանդես եկել թրիփի հետ կապված, նա մասնավորապես նշել էր, որ փառք Աստծո տեսնում ենք, որ Զանգեզուրի միջանցքի կյանքի կոչվելը նաև Ադրբեջանի ուզածով է լինում, քանի որ ինչպես ասել ենք, այն կարևոր է միջին միջանցքի համար եւ շեշտել է, թե ռազմավարական տեսանկյունից, թե տարածաշրջանի ձևաչափով Նախիջևանի եւ Ադրբեջանի միջև ցամաքով միանալը շատ կարևոր է իրենց համար։ Ֆիդանը նաեւ նշել է, որ Հայաստանի արտգործնախարար Արադ Միրզոյանի Վաշինգտոնի այցի ընթացքում քննարկված Թրամփի ուղի կյանքի կոչելու ԱՄՆ եւ Հայաստանի միջև համաձայնագիրը ուսումնասիրվում է։ Դա մեր ասած Զանգեզուրի միջանցքն է, կան մի քանի տեխնիկական հարցեր։ Երեք իմ հարգարժան գործընկեր Ջեյհուն Բայրամովի հետ մոտ 2 ժամ զրուցել ենք այս թեմայով, մեր նախագահին եւս տեղեկություններ են հայտնել։ Այսինքն նրանք սա տեսնում են Զանգեզուրի միջանցք տրամաբանությամբ, այդպես էլ անվանում են այն։ Հիմա ինչով են այդպես տեսնում։ Իրենք վերահսկողություն փաստացի չեն ունենալու։ Հիմա ինչու է դա Զանգեզուրի միջանցք։ Նայեք, դա իսկապես Զանգեզուրի միջանցք է, ուզում եմ նաեւ եւս մի բան հիշեցնել, որ սրանց 2 շաբաթ առաջ դեկտեմբերի վերջին նույն գործող վարչախմբի գործընկերը Ալիևը հայտարարություն արեց Զանգեզուրի միջանցքի մասին, ասել է, որ այն բացվելու է։ Անկախ ամեն ինչից բացելու են, իրենք բացելու են դա։ Հիմա իրենք բացելու են դա, ասենց ասեմ, ֆորմալ ձևով իրականացում է Վաշինգտոնի միջոցով։ Մենք Վաշինգտոնի հետ կնքում ենք մի խայտառակ փաստաթուղթ, որով Հայաստան իր իսկ ինքնիշխան տարածքի ընդամենը 24%-ն է 26%-ին է տիրապետելու, մնացած 74%-ը մենք հանձնում ենք մեկ այլ երկրի, նույնիսկ եմ կնկնում, անկախ նրանից այդ երկրի անունը ինչ է։ Եվ ստեղծում ենք մի իրավիճակ, որի մասին նաև Ֆիդան անկեղծ կերպով հայտարարում, որ սա մեր Զանգեզուրի միջանցքն է 1, սա Ադրբեջանին ձեռ է տալիս 2, սա միանշանակ նշանակում է, որ սա Հայաստանի շահերի դեմ քայլեր են։ Գործող քաղաքական ռեժիմ Հայաստանի շահերի դեմ քայլեր է իրականացնում, որը նաև Հայաստանի ինքնիշխանության նվազեցմանն է գնում, ոնց որ ասեցի։ Այսինքն ստեղ ոչ մի բան չի փոխվել, ի տարբերություն այսօրվա մեր քաղաքական ռեժիմի պարագլուխներից, որոնք ստում են ու խաբում են։ Ֆիդան այս առումով շատ ավելի անկեղծ է։ Ասել է, որ այն բխում է Ադրբեջանի շահերից, ասել է, որ այն բխում է իրենց շահերից, ասել է, որ իրենք դա ողջունում են։ Ցանկացած փաստաթուղթ, որ դա հղում է արում Հայաստանի ներքին օրենքներին եւ միջազգային պայմանագրերը, եկեք հիշեք, Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրության համաձայն միջազգային պայմանագրերը, միջազգային իրավունքները գերակայություն ունեն Հայաստանի ներքին օրենքների նկատմամբ։ Իսկ երբ որ շեշտում են ներքին օրենքները, սա ընդհանրապես կեղծիք է, սուտ է, որով ցանկանում են ցույց տալ միջազգային իրավունքները եւ միջազգային պայմանագրերը գերակայ են։ Այսինքն կնքված ցանկացած միջազգային պայմանագիր ավելի գերակայ է լինելու, քան Հայաստանի ներքին օրենքները։ Հետո եկեք չխափնվենք էլի այս բառակապակցության վրա։ Խոսքը գնում է միջազգային օրենքներով, միջազգային պայմանագրերով վերահսկող տարածքի մասին, որը դուրս է Հայաստանի օրենքներից, Հայաստանի տարածքից։ Եվ ցանկացած վեճ որ լինի, դա չի որոշվելու Հայաստանի օրենքներով եւ Հայաստանի դատական համակարգով։ Դա որոշվում է միջազգային իրավունքով, միջազգային դատական համակարգով Հայաստանի Հանրապետությանից դուրս։ Արդեն միայն այս մոտեցումը հստակ կերպով ցույց է տալիս, որ մենք խոսք ունենք Հայաստանի տարածքի նկատմամբ դրսից վերահսկողության հաստատման մասին։ Մենք գործ ունենք Հայաստանի նկատմամբ որոշակի գաղութատիրական իրավունքների հաստատման մասին, այսինքն Հայաստանը կամավոր կերպով երեք ստորագրել է մի փաստաթուղթ, որը սկսում է Հայաստանի տարածքի գաղութացումը։ Եկեք սա ֆիքսենք, էլի։ Չխափվենք այն գեղեցիկ բառերին Հայաստանի ներքին օրենքներ եւ այլն եւ այլն։ Այդ ներքին օրենքներից հետո ասում է եւ միջազգային իրավունքում։ Հենց այդ միջազգային իրավունքն ու միջազգային պայմանագրերն են լինելու գերակա։ Հիմա դուք վտանգ եք տեսնում, որ ոչ միայն Հայաստանը կվերահսկի, այլև այլ երկրներից։ Հայաստանի վերահսկողությունը 26% է։ Վերջ, մնացածը մոռացեք։ 74%-ը տրվում է Վաշինգտոնին, Վաշինգտոնը օգոստոսի 8-ի փաստաթուղթով իրավունք ունեն հանձնել նաև երրորդ կողմին հրավիրել, ու քանի որ ինքը ունի բայց փոխհամաձայնությամբ։
Դե բարձր փոխհամաձայն, բայց փոխհամաձայնության մասը հայկական կողմի կազմում է 26%, եկեք այդ 26%-ը ֆիքսենք էլի չմոռանանք։ Ինքը 26%-ով կարա դրան դեմ լինի, Վաշինգտոնը կարող է 74%-ով կողմ լինի։ Հիմա ըստ էս ով կհաղթի այս բանավեճը։ Պարզան նա ով տիրապետում է 74%-ին։ Իսկ Հայաստանը ինքը կամավոր կերպով գնացել է այդ գաղութային փաստաթուղթը ստորագրել եւ 74%-ը իր իրավունքի հանձնել է երրորդ կողմին։ Նորից եմ կրկնում, անկախ նրանից դա Վաշինգտոնն է, դա Մոսկվա է, դա Բրյուսել է, չէր կարելի sense փաստաթուղթ ստորագրել։ Սա Հայաստանի գաղութացման փաստաթուղթ է։ Եվ նաև շատ վտանգավոր եւս մի բան է ստեղծվում, երբ որ այդ ճանապարհի նկատմամբ ցանկացած միջազգային ձևով իրավունքի հաստատման փորձ, օրինակ Վաշինգտոնը չգիտեմ, ինչ որ մի պահի մի դիրքորոշում է որդեգրում, որը մեր շահերից չի բխում։ Ինչպես ենք մենք դա վիճարկելու։ Միջազգային դատարանները, պարզորեն միջազգային դատարանները մենք չենք կարող հաղթող լինել, որովհետև այս համակարգի փայաբաժինը, ամենամեծ փայաբաժնի տերը հենց Միացյալ Նահանգները, մենք ինքներս ենք փաստորեն 3 գաղութացման, Հայաստանի գաղութացման առաջին պայմանագիրը ստորագրել։ Որտեվ եթե դուք նայեք, ասենք թե նույն Միացյալ Նահանգները, նույն Մեծ Բրիտանիան, սանից 100-150-200 տարի առաջ ոնց են մտնում տարբեր երկրներ, կտեսնեք բառացի նույն ձևի։ Գալիս էին կնքում են թվացյալ լավ պայմանագիր, բայց որ ասում են այդ պայմանագրով մենք ձեր մոտ ներդրումներ կանենք, սա կանենք, այս կանենք, բայց վերահսկիչ փաթեթը պետք է գտնվի մեր ձեռը։ Եվ այդ վերահսկիչ փաթեթ կոչվածը լայն հնարավորություն եւ բացում Մեծ Բրիտանիային մտնել Հնդկաստան, մտնել Ինդոնեզիա, մտնել աֆրիկյան այլ երկրներ։ Հիմա մեզ վերաբերում են որպես բանանային պետության, եւ իրենք կամաց-կամաց սկսում են մտնել Հայաստանի տարածք, տարածքներ են վերցնում, վերահսկողություն են ասում, կեղծ օրինական եւ միջազգային իրավունքի համաձայն սկսում Հայաստանի գաղութացում։ Դեպ Թրամփն ասում է միջազգային իրավունքը այլևս չի գործում, ուժն է գործում եւ հարաբերությունները։ Հիմա դա եկեք արդյոք այստեղ իրավունքը հաշվի առնելու շատ կարևոր հարց տվեցիք, շատ լավ հարց տվեցիք։ Մենք ինքներս տեսնում ենք, որ սա վերջին մի քանի տարիների ընթացքում միջազգային իրավունքը նաեւ դադարում գործել։ Գործում է ուժի իրավունքը։ Իդեպ Ալիևն էլ էր կրկնել այդ նախադասությունը։ Այո, Ալիևն էլ էր դա ասել։ Եկեք դա չմոռանանք։ Գործում է ուժի իրավունքը։ Այսինքն Ռուսաստանը ներխուժում է Ուկրաինայի տարածք, Միացյալ Նահանգները գողանում են օրինական լեգիտիմ նախագահին, ըստ իրենց շահերից ելնելով հիմա էլ որոշել է Գրենլանդիան վերցնել իր վերահսկողության տակ, որը համոզված եմ կանի։ Այսինքն այս պայմաններում գնալ sense խայտառակ փաստաթղթի ստորագրման, գնալ Հայաստանի գաղութացման հետևից, սա շատ վտանգավոր գործընթաց է, ու այդ վտանգավոր գործընթացը արվում է Հայաստանում գործողական ռեժիմի իշխանությունը ամրացնելու համար։ Եվ իզուր չէ որ Ֆիդան այն ողջունում է, եւ իզուր չէ որ Ադրբեջանն էլ էժան բենզին է ուղարկում Հայաստան, սա գործողական ռեժիմի ընտրակաշառքն է, որ նրանք բաժանում են։ Ինչու է Ալիևի այդ ընտրակաշառքը բաժանում, մի բարձ պատճառով, որտեղ իրան ձեռնատու է գործող այս կիսագաղութական համակարգ Հայաստանում էլ ավելի խորորանա եւ օրինական հիմք դառնա։ Եվ գնում են Հայաստանի գաղութացման հետևից եւ գործողական ռեժիմը հենց այդ գաղութատերերի ներկայացուցիչն է։ Չզարմանաք վաղը սկսեն մտրակով մանգալ, շարժվել Երևանում եւ սկսեն հարվածել եւ ծեծի ենթարկել բոլոր նրանց, ովքեր համաձայն չլինեն գաղութացման այս քաղաքականությանը։ Իդեպ գազն ինչու է թանկանում, ինչ բացատրություն կա, սա պայմանավորված է բենզինով, որ եկել է Էնժան։ Խոսում է, որ գազը շատ է թանկացել, հեղուկ գազը։ Հա, ես ճիշտ դժվարանում եմ ասում հեղուկ գազի թանկացման պատճառների մասին։ Շատ հնարավոր է մարդիկ անցնում են հեղուկ գազի, որտեղ ինքը շատ ավելի էժան է եւ պահանջարկը ավելացել է, սա էլ բերել է թանկացման։ Բայց մյուս կողմից նորից եմ կրկնում։ Ասում են, որ բենզինով է պայմանավորված, որ եկել է։ Շատ հնարավոր է նաեւ որ բենզինով է պայմանավորված։ Ես հենց հեղուկացման գազի մասնագետ չեմ ցավոք սրտի, բայց նաեւ եկեք նորից եմ կրկնում, շատ ուշադրություն դարձնենք այն հանգամանքի վրա, որ այն պայմաններում, երբ որ մենք մի երկից, որը 5000 մեր տղաների է սպանել, 150,000 մարդու անտուն է դարձրել, ու այդ երկրից ստանում ենք բենզինը եւ ուրախանում ենք, որ ինքը բենզին է բերել։ Մի երկիր, որը հարյուրավոր հայկական եկեղեցիների քանդում սրբավայրեր է ավերում հենց հիմա, հենց այս պահին։ Որ մենք ձեր հետ միասին խոսում ենք, այդ երկից բենզին ներկրելը սա անբարոյականության ու վերին աշճան է։ Իսկ այդ բենզինը հստակ կերպով այրան հոտ ունի։ Թող այդ մարդիկ, ովքեր գնում են այդ բենզինի համար վճարում են, իմանան նաեւ որ իրենք դրանով վճարում են նաեւ Ադրբեջանի ռազմական բյուջե, որը վաղամիսօրը մեր վրա կրակել են։ Իշենք նույն այդ Ալիևը 2 շաբաթ առաջ
հայտարարում են, որ իրենք 1.5 միլիարդի զենք եւ զինամթերք են գնել մեկ, պլյուս 1.5 միլիարդ էլ իրենք տեղում են արտադրել։ Ու դա ասում են հպարտություն, ու դա ասում որ իր ռազմական բյուջեն էլ այս տարի ավելացնում է։ Այսինքն ոչ ոք թող չկարծի որ մենք գնում ենք եթե խաղաղության ենք գնում, ապա պետք է նաև առևտուրը զարգանա մեր միջև։ Դե խաղաղություն գնացող երկիրը 1.5 միլիարդի զենք չի գնում եւ այդքան էլ չի արտադրում եւ դրա մասին հպարտությամբ չի հայտարարում եւ ամեն օրվա ռեժիմը որ ռազմական զորավարժություններ չի անցկացնում։ Այդ Հայաստանում է որ եւ ռազմական բյուջեն է կրճատվել, եւ բանակն է կրճատվում, եթե դուք հետևեք այն քաղաքական սիմվոլները են, որի շուրջ հայ ժողովուրդը կենտրոնացած էր, սա Արցախն էր եւ նրա հաղթանակը, սա մեր բանակն ու եկեղեցին, այս մարդիկ սիստեմատիկաբար քանդում են։ Ու քանդում են նաև դրսից եկող պատվերի Թուրքիայից եւ Անկարայից եկող պատվերի արդյունքում եւ նրանց քաղաքը եւ հիմա էլ բարձր է դառնում որ երկիրը տանում են գաղութացման ճանապարհը։ Իդեպ Ֆիդանը նաև անդրադարձել է ընտրություններին, շատ քննարկվեց երեկվանից Ֆիդանի հայտարարությունը, թեև մեզ մեղադրում են, որ մենք ամբողջապես չենք ցիտում նրա ասածը, մասնավորապես նշված է, որ Ֆիդանը անդրադառնալով Հայաստանի առաջիկա ընտրություններին նշել է 2026-ի հունիսին Հայաստանում ընտրություններ են լինելու, որոնք այս գործընթացի մի կարևոր հատվածն են լինելու նկատի ունի թրիպի ճանապարհը։ Մենք տեսնում ենք, որ հասարակության մեջ սոցհարցումներով Փաշինյանը առաջատար է։ Այս հարցում աջակցում են նրա կառուցողական դերակատարությանը, անհրաժեշտ է, որ այս գիծը այս կամքը շարունակվի։ Այսինքն նա կարծում է, որ պետք է Փաշինյանը մնա, որպեսզի շարունակվի այս գործընթացը։ Աջակցություն չէ սա։ Իհարկե սա միանշանակ աջակցություն է եւ սա միանշանակ նշանակում է որ քանի որ իրանք ընտրել են Հայաստանի գրավման չմոռանանք նույն Ալիև ժամանակին ասում էր որ մենք Երևան պետք չի տանկերով մտնենք, մենք մեքենաներով ենք մտնում։ Հիմա իրենց բենզինով են մտնում, հետո այլ տեսակի ապրանքներով, թրիփով եւ այլն գնում է Հայաստանի գաղութացման ճանապարհը եւ ցավոք սրտի այդ գաղութացման թիկունքում կանգնած է Բաքուն եւ Անկարան։ Ու կարևոր չի իրանք ոնց են գործում, դա Վաշինգտոնի միջոցով են գործում, այլ երկրի միջոցով են գործում։ Իրանց համար շատ կարևոր է այսօր քաղաքական ռեժիմը վերարտադրվի մեկ, որից հետո ես համոզված եմ որ այն պահանջները որ այսօր կան Հայաստանի առաջ դրած, այսօրվա ռեժիմի առաջ, եթե ասված չան իսանք վերարտադրեն, դա կրկնակի երրակի մեծանալու է։ Եվ չզարմանաք, որ արդեն մյուս պահանջները դա 300,000 ադրբեջանցիների մուտքն է, չգիտեմ նախկինում խոսացած մսկիթների կառուցումը եւ այլն կամաց լինելու է։ Անտարբեր հասարակությունը։ Ալես Բոնյան ասում է, ես խոսույթը փոխում են ընթացքում։ Արդյոք փոխում են խոսույթը։ Ովքեր են փոխում։ Ադրբեջանցիները։ Ադրբեջանի եւ որոշումներից ասում հետ են կանգնել։ Ոչ, ընդհակառակը, որոշումները իրանք որոշ մասով այսօր չեն խոսում, որտեղ իրանք պետք է որ Ալեն Սիմոնյանի եւ Նիկոլ Փաշինյանի նման անձինք վերարտադրվեն, դրա համար իրանք ինչ որ պաուզա են բան, միշեք ժամանակի այն որ իրանք ասում են Զանգեզուրի միջանց, սա շատ ծանր են տանում այսօրվա ռեժիմի պարագլուխները։ Բայց իրանք մեկը չեն հրաժարվում դրանից։ Ինչու է այն ծանր տանը, ոչ թե համար որ դա չի լինելու, այլ համար որ սա հասարակության մեջ բացասական գնահատական ունի։ Այսինքն իրանք մտածում են իրենց վերարտադրման մասին։ Ու նաև այն ընտրակաշարքը, որ այսօր Ալիևը բաժանում է հանձինս էժան գազի, էժան բենզինի, այս քաղաքականությունը շարունակվելու է։ Իրանք տարբեր ձևերով են դա անելու։ Բայց նրանք ուղիղ աջակցություն չեն կարող ցույց տալ, այս կերպ են աջակցում։ Այսինքն ցույց տան հասարակությանը որ խաղաղություն է հաստատվել, եթե Փաշինյանը չլինի պատերազմ կլինի։ Եկեք չմոռանանք, էլի բառացիորեն մի քանի օր առաջ մեր գերիները բաց թողվեցին 4 գերի, 2 սիրիացի ռազմագերիների դիմաց։ Հիշենք, մեր 4 գերիները դրանք քաղաքացիական անձինք էին։ Նրանցից եւ ոչ մեկը չի եղել զինվորական, եթե եղել են, ապա նախկին զինվորական են, նրանք ձերբակալվել են անօրինական ձևով, առևանգվել են ավելի շուտ, անօրինական ձևով 4-ը քաղաքացիական անձ, որը փոխել են 2 ռազմագերիների դիմաց, սիրիացի, որոնց ուղարկել են Սիրիա, որի մասին չգիտես ինչու չեն ուզում ասել։ Ու դա արվել է Թուրքիայի եւ Սիրիայի միջնորդությամբ։ Բայց դրանց դիմաց ես համոզված եմ մենք կարայինք ընդհանրապես բոլոր գերիներին հետ բերեինք։ Ես էլ ինչ որ ձեով այս թրիփի ուղի խնդիրը կհասկանալ, էլ ինչ որ ձեով, եթե դրա դիմաց մենք օրինակ մեր բոլոր գերիներին հետ բերենք։ Բայց ես համոզված եմ, որ մեր ռազմաքաղաքական գերիները, որոնք կան, նրանք հետ չեն բերվել, նրանք մնալու են, քանի այսօրվա իշխանությունը կա։ Նույնիսկ եթե պայմանագիրը կնքվի խաղաղության կարգով։ Իհարկե, նույնիսկ եթե պայմանագիրը կնքվի, այդ հարցը ընդհանրապես չկա դրած։ Եթե ընտրությունները անցնեն անգամ
Նայեք, եթե Որովհետև ընտրությունները ասում են, անցնեն, չեն ուզում, որ նրանք գան, որ իշխանապողության վտանգ են տեսնում։ նայեք, եթե նույնիսկ ընտրությունները անցնեն, ապա մեր գերիների վիճակը, ընդհանրապես հայ ժողովրդի վիճակը ավելի վատանալու։ Եթե Փաշինյանը մնա։ Եթե Փաշինյանը Ասվածչյանի մնա եւ հետեւաբար եւ այս գաղութացման գործընթացն է արագանալու եւ նրանց պահանջներն են ավելանալու, որտեղ եւ Անկարանից եւ Բաքվից հայտարարել են, որ այսօրվա ռեժիմը վերարտադրվեց իրենց շնորհիվ, իրենց լռության, իրենց ընտրակաշառքի, անձինս բենզինի, իրենց բարյացկան վերաբերմունքի, այսինքն Հայաստանը արդեն այսօր դարձել է այս Անկարայից ու Բաքվից կախման մեջ գտնվող քաղաքական համակարգի։ Եվ որ նրանց լռությունն է, որ պետք է օգնի Հայաստան, ինչ որ մեկը մնա իշխանության։ Սա արդեն նշանակում է, որ Հայաստանը գտնվում է կիսագաղութատիրական համակարգում, եւ այդ կիսագաղութական համակարգը վերջնական գաղութացումը Հայաստանի կհաստատվի TRIP-ի եւ նմանատիպ մի շարք այլ ծրագրերի կնքման։ Եվ որ իրանք են որոշելու Հայաստանի այս կամ այն տարածքում է պատկանում։ Եկեք չմոռանանք, որ Ադրբեջանը չի հրաժարվել նաեւ անկլավների նկատմամբ իր վերահսկողությունից։ Եթե իրանք այս պահին դա չեն խոսում, ապա բանից հետո, եթե սանց վերարտադրությունից հետո, ել ավելի են այդ մասին խոսալու, ել ավելի են բարձրաձայնելու եւ պահանջելու են, որպեսզի Հայաստանը գնա Ադրբեջանի զիջման տարածքային զիջումների տեսքով հանձինս այսպես կոչված անկլավների նպատակն է Հայաստանը հնարավորինս փոքրացնելու, Հայաստանի ճանապարհային երկաթգծերի նկատմամբ վերջնական վերահսկողություն հաստատելու եւ Հայաստանը վերածելու sense ասեմ սերվիսային մի տարածքի, որը պետք է իրենց, չգիտեմ, ճանապարհները, իրենց մեքենաները սպասարկի իրենց տարբեր։ Բայց հնարավոր է Թուրքիայի սահմանները բացվեն, որովհետև այդ մասին Ալիևը խոսել էր, ասել էր խաղաղություն է հաստատվում, Թուրքիայի հետ էլ սահմանները կբացվեն, ի վերջո ասել էր, որ Հայաստանը շրջափակումից դուրս կգա։ Նայեք, եկեք ոնց որ ասում ենք ամբողջական ցիտենք։ Իրանք ասում են, իրանք պատրաստ են Հայաստանի հետ սահմանները բացեն, եթե Հայաստանը ամբողջովին կատարի Ադրբեջանի բոլոր պահանջները։ Իսկ Ադրբեջանի բոլոր պահանջները եկեք չմոռանանք, դա սահմանադրության փոփոխություն է, սահմանադրությունից հռչակագրի դուրս բերում ավելի շուտ։ Դա 300,000 ադրբեջանցիների մուտքն է Հայաստան, եւ դա այսպես կոչված անկլավների նկատմամբ վերահսկողության հաստատում են։ Իսկ ով է ասում, որ դրանից հետո Ադրբեջանը չի ավելացնի իր պահանջները։ Եվ ամեն անգամ Թուրքիան ասել է, թող Ադրբեջանը, թող Հայաստանը կատարի Ադրբեջանի բոլոր պահանջները, մենք կբացենք սահմանները։ Որտեւ այդ սահմանները կբացենք էլ դեռ պետք է դրվի քննարկվի հասկանանք, ինչքանով է դա մեզ ձեռնատու, արդյոք դա կբերի առևտրաշրջանառության ուժը մեծացման, թե դա կբերի Հայաստանի տնտեսության գյուղատնտեսության օրինակի համար ոչնչացմանը, եւ որ էժան թուրքական գյուղատնտեսական ապրանք, ոնց որ էժան գազն է, էժան բենզինն է ներմուծում, տենց կգա եւ կստիպի հայ գյուղացուն ընդհանրապես հրաժարվել գյուղատնտեսությունից եւ այլն։ Իսկ սրանք լիքը հարցեր են, որոնց պատասխանները այսօրվա քաղաքական ռեժիմի օգնում միմիայն բացասական են։ Ասում եք Աստվածչյանի, որ Փաշինյանը վերընտրվի, ինչ է անում ընդդիմությունը այս առումով, կամ արդյոք բավարար է այն ամենը, ինչ արվում է։ Նայեք, ես ամբողջ ընդդիմության անունից չեմ կարող խոսել, բայց որպես հայաքվե միավորման քաղաքական խորհրդի անդամ ես կարող եմ ասել, որ օրինակ եմը մենք գտնում ենք, որ պետք է գնա ստեղծի լայն կոալիցիա ընդդիմադիր ուժերի, եւ այդ լայն կոալիցիան ես համոզված եմ կարող է գեներացնի եւ իր շուրջը հավաքվի բոլոր այն քաղաքական ուժերին, արտախորհրդարանական ես նկատի ունեմ, որոնք դժգոհ են այսօրվա ռեժիմից, որոնք հասկանում են, որ առանց փոփոխության երկիրը առաջ չի գնա, հասկանում են, որ երկիրը լճացել է եւ գնում է երկրի գաղութացման, կործանման ճանապարհ, հասկանում են, որ Հայաստանը արդեն կորցրել է ինքնիշխանություն եւ Անկարան, Բաքուն հավաքում են ու միասին նստում են առանց Հայաստանի որոշում են Հայաստանի ճակատագիրը, դե TRIP-ը ոնց պիտի անցնի, ոնց պիտի կառուցվի, ով պիտի այնտեղ իր ազդեցություն ունենա։ Այսինքն այս ամենը հասկանալով հայաքվեն հայտարարել եւ հիմա էլ մենք այդ գործընթացի մեջ փորձում ենք ստեղծել այդ լայն ընդդիմադիր քաղաքական կոալիցիան, որի մասին դեռ վաղ է հայտարարել, բայց ես համոզված եմ, որ առաջիկա մի քանի շաբաթների ընթացքում դրա մասին նորություն։ Այսինքն կան ուժեր, որոնց հետ արդեն հանդիպում եք, խոսում եք, քննարկում եք։ Այո, մենք գնացել ենք լայն, ասենց ասեմ, երկխոսության ճանապարհով շատ տարբեր ուժերի հետ։ Դեռ նորից եմ կրկնում, վաղ է ասել դրա արդյունքների մասին, բայց համոզված արտախորհրդանական ընդդիմության հետ։ Այո, խոսքը արտախորհրդանական է։ Մեկ ճակատով եք պատկերացնում։ Այո, մենք պատկերացնում ենք դա մեծ ճակատով եւ լայն ներգրավմամբ տարբեր ուժերի, որոնք կարող են իսկապես էականորեն փոխել քաղաքական լանդշաֆտը Հայաստանում։ Դե այդ ուժերից է մեր ձևովը, միասնության թևերը։ Հա, շատ ուժեր կան։ Ապրելու երկիր։ Շատ ուժեր կան, ես անուններ չեմ ուզում տամ, որովհետեւ դեռ վերջնական արդյունքներ չկան։ Որտեղ ինչ որ ուժերի հետ կարող է ստացվի այդ համագործակցությունը, ինչ որ ուժերի հետ չստացվի, բայց ընդհանուր
շատ լավ է որ կա հասկացողություն, որ այս միավորումը կարող է ինքը էականորեն իրավիճակ փոխել Հայաստանում, որտեղ հարկավոր է գալ նաև նոր քաղաքական օրակարգով, այլ դուրս գալ այս ասենց ասեմ Նիկոլա Մեծ օրակարգերից, որ ցույց տալ Հայաստանի զարգացման տեսլականը, ցույց տալ ճանապարհային քարտեզը դնել, թե ինչպես են խաղաղության ծրագրերը, ինչպես են իրականացնում, որտեղ կեղծիք է այն մտայնություն, որ սրանք խաղաղություն են ուզում։ Եկեք հիշենք, սրանց 7 տարիների իշխանության ժամանակաշրջանում մենք 3-4 հատ պատերազմ ենք տեսել։ Հայաստանի ոչնչացում ենք տեսել, Հայաստանի մի մասի ոչնչացում ենք տեսել, 150,000 հայերի արտագաղթ ենք տեսել, մեր սրբավայրերի ոչնչացում ենք տեսել, մեր գերիներ ենք տեսել հարավոր, երբ որ ցանկ ասում են գերի են ազատում, եկեք չմոռանանք էլի, որ այս գերիներին, թուրքերին հանձնել են իրանք։ Իրենց քաղաքականության արդյունքում է այս մարտիկ գերության մեջ հայտնին։ Չլինեն սրանք, չլինի ոչ այս պատերազմը, ոչ այս զոհերը կլինեին, ոչ մեր գերիները կլինեին։ Դա համար իրանք ոչ թե գերին ազատագրում, այլ իրանք հայերին գերի են հանձնում եւ հիմա չզարմանաք, որ այս ընտրություններից եթե ասված չունենք վերարտադրել, իրանք սկսեն հայ մարդկանց գերի ձերբակալել եւ ուղարկել Բաքվի կամ Անկարայի բանտերը, սա էլ բացառված չէ։ Հիմա երբ ասում եք դուք, որ կոալիցիա պետք է կազմել կամ մեկ ճակատով հանդես գար, եթե Փաշինյանը Եվրամիության հետ հիբրիդային պատերազմի դեմ գործողություններ է անում, մեղադրում է ուժերին, քաղաքական տարբեր ուժերի, որ Ռուսաստանի ազդեցության տակ են, գործակալներ են, այս դեպքում ինչ է լինելու։ Նայեք, ես ուզում եմ այդ առումով շատ լավ հարց տվեցիք ասեմ։ Կեղծիք են լուրը, որ իբրև սրանք հակառուսական են։ Սրանք շատ լավ է ռուսամետ քաղաքական ուժեր են, գործող քաղաքական ռեժիմը անձնից իր պարագայում, որը տարվա մեջ մի քանի անգամ գնում է Մոսկվա, հանդիպում է Ռուսաստանի նախագահի հետ, փորձում է ինչ-որ հարցերով համաձայնություն։ Դե տնտեսական հարցում ԵԱՏՄ-ում համաձայն են։ Պլյուս տնտեսական իրավիճակը Հայաստանը այս ընթացքում փոխվել է ռադիկալ կերպով եւ մեր կախվածությունը Ռուսաստանից սրանց օրոք էլ ավելի է մեծացել է ոչ թե տոկոսներով, այլ անգամներով։ Եվ նաեւ սուտ է, որ սրանք իբրև արևմտամետ են։ Գործող քաղաքական ռեժիմը թուրքամետ է, եկեք սա հստակ կերպով ֆիքսենք։ Իրանք ոչ հակառուս են, ոչ արևմտամետ են, իրանք թուրքամետ են եւ Թուրքիայի քաղաքական օրակարգն են Հայաստանում տանում։ Սա է հստակ իրանց դիրքորոշումը։ Մնացածը կեղծիք է, փորձում են սա թաքցնել տարբեր մանիպուլյատիվ հայտարարություններ եւ այլն, որ ասել է, որ իրանք արևմտամետ են եւ հակառուս են։ Ոչ, սրանք ոչ հակառուս են, ոչ էլ արևմտամետ են, սրանք թուրքամետ են։ Բայց ամեն դեպքում նրանք ստանձնել են այդ պայքարը, պաստորեն։ Հիբրիդային պատերազմները կանխելու Հայաստանում։ Այսպես կոչված հիբրիդային պատերազմները եւ Եվրամիությունը օգնում է նրանց կանխելու գումարներ է տալիս։ Իրանք փորձում են Եվրամիության աջակցությունը ստանալ տարբեր ֆինանսական հոսքերի տեսքով, որը որպես կաշառք բաժանվել է բնակչությանը, որ փորձելով այդ կաշառքի միջոցով նաեւ այդ Ես նկատում եմ կարող ուժեր լինեն, որ թույլ չտան մասնակցեն, ինչի մասին շատ է խոսվում։ Գիտեք, շատ հնարավոր է, այսպես կոչված այս կեղծ մոլդովական սցենարը, որ առաջ են տանում, որ Մոլդովայում ընդդիմադիր շատ ուժերի ուղղակի վերջին պահին արգելեցին մասնակցել, եկեք չբացառենք, որ սա էլ է հնարավոր։ Սա էլ է հնարավոր տարբերակը, որ Հայաստանը վերջական գաղութատիրական համակարգ հաստատվի, շատ հնարավոր է որոշ ընդդիմադիր ուժերի տարբեր կեղծ մեղադրանքները ուղղակի արգելեն մասնակցելու ապագա ընտրությունները, սա սցենարներից մեկն է։ Շնորհակալ եմ զրույցի Ես եմ համար։ շնորհակալ։ Զրուցակիցս Հայ-Ակվե ազգային քաղաքացիական միավորման քաղաքական խորհրդի անդամ Արմեն Մանվելյանն էր։ Շարունակեք մեզ հետևել, կհանդիպենք։